Adios, bălării. Mountain High Farm, zici. Un vali vărșne, 2024 թվականի, մենք մեր ձմեռային ճամբարում ենք, և այս պահին արդեն եկել է մեր սևանգուսներին կերակրելու ժամը, երեկոյան, երեկոյան կերակրումը, որը անում ենք 4 խոտով, որովհետև ձյանառատ տեղումների պատճառով փակեն մեր արոտները, արդեն 1 շաբաթից ավել։ Եվ սա երեկոյան կերակրումն է, երեկոյան, օրը 2 անգամ, որպեսզի կարողանանք ուրեմն պահպանել այս կենդանիների առողջությունը և քաշաճերը, մինչև որ արոտները բացվեն և անցնենք արդեն ձմեռային պահոստային արոտով կերակրման։ Բավական ձյուն է դրել այս արդեն մի շաբաթ առաջ, 2-3 օր առաջ նորից մի 20 սանտիմետր եկել է, մենք գեղատափում ենք, սա հենց ազգային պարկի, Դիլիջան ազգային պարկի կենտրոնում է։ Բավական ձյուն է դրել, որը լավ նորություն է, ձյուն նշանակում է խոնավություն հողի համար և արոտների և խոտի առատություն, իհարկե։ Ուղղակի դժվար է կենդանիների համար, երբ որ ամբողջ արոտավայրերը փակ են, այն տեսեք, չկա ոչ մի բացտեղ, կամ համարյա չկա, բայց եղանակային տեսությունը մեզ խոստանում է, որ մի քանի օրվա ընթացքում կբարձրանան ջերմաստիճանները օրվա, և կլինի արդեն պլյուս, զրոյից բարձր, որը գոնե լանջերի վրա, հատկապես հարավային լանջերի վրա, կավելացնի այդ բաց տարածքները, որոնք հիմա չկան, եթե ցույց տամ, իրանք համարյա չկան, որպեսզի սևանգուսները կարողանան արածել, և այդ պատճառով ամեր ծածկը ձմեռային, այդ պատճառով կենդանիները անցկացնում են ծածկի տակ, մացիոն ավելի շատ օրվա ընթացքում քանի տեղումներ չկան, և քամի չէ, անցկացնում են դրսում, քանի որ մեր ծածկը նաև ծառայում է որպես քամարկել, աշխատում ենք նաև ուժեղ քամիներից պաշտպանել իրենց, հատկապես եթե իրենք թաց են, եթե ձյուն է եկել, և պահում ենք իրենց հետ ծածկի տակ, այնտեղ են նաև մեր դորպերները, մեր իմ նախորդ վիդեոյում ցույց եմ տվել, որ և անգուսները և դորպերները նույն ծածկի տակ են, օգնում է ճիշտ է շատ քամուց և ձյունից, չնայած լավ չէ կենդանիներին անընդհատ պահել նույն տեղում, մենք իրենց անընդհատ ռոտացնում ենք, այսինքն թողում ենք իրենց արոտավայրի տեղերը, բայց իրենք հիմա հայտնվել են մի քիչ իրենց համար ոչ սովորական վիճակում, որովհետև նույն տեղում են, և անսովոր է իրենց համար բնականաբար։ Այստեղ տեսեք, ուրեմն մայրերը, որ կան, համարյա բոլորը հղի են,
շատ չնչին բացառություն։ Եվ դեռ պետք է անցկացնեն այս ձմռան, այս ծանր ժամանակը, ամենադժվար ժամանակը իրենց համար։ Տեսեք, մեր դորպերներն արդեն դուրս թողեցին իրենց կերակրման և զբոսանքի համար։ Սա սովորական ձմեռային առօրյա է, հեշտ չի իհարկե ժամանակը ձմեռային բոլոր ֆերմերների համար և հատկապես մեր համար, որովհետև մենք արոտային վերականգնողական արոտային ֆերմա ենք և մեզ մեզ անդրաժեշտ են այս արոտները, որոնք հիմա փակ են։ Եվ ինչքան էլ ուզում եք պաշարված ստուկերով խոտով կերակրեք, դա կերակրում չէ, դա խնամք չէ կենդանիներին, իրենք դրանից համարյա, չենց ասեն, ոչ թե ոչինչ չեն ստանա, հա, ինչ-որ չապով կպահպանեն իրենք իրենց, բայց ոչ մի կերպ նույնիսկ ձմեռային պահոստավորված արոտավայրը չի փոխարինի, այսինքն այս խոտը չի փոխարինի այդ արոտավայրին, սարել ձորերի տարբերություն։ Տեսեք, ուրեմն դի տարբերությունները տեսնենք, սա ընդամենը անցած տարվա արդեն, հա, որտեղ հիմա հունվարի վերջն է 24 թվականի, սա անցած տարի ծնված փոքրիկ է։ Մենք ունենք նաև 2 տարեկան երիժներ և ծուլիկներ, ունենք նաև այս տարի ծնված միատ փոքրիկ, որը մոր հետ կերակրվում է հենց այն ծածկի տակ, այսինքն դեռ 1 տարեկան չբոլորած, 1-2 մինչև 3 կամ 4 տարեկան, սրանք սև անգուսներ են։ Ահա մեր արտադրող ծուլերից մեկը, այս հսկան, այսինքն մեր փոքրիկների կեսը իր սերունդներն են, լավ տղա է։ Մենք երևի արդեն մի քանի օր հետո հնարավորություն կունենանք անցնենք արդեն արոտային խոտի առանձեցման, շատ անգամ եմ ասել, բայց Գեղատափի ամբողջ արոտավայրերը ոչնչացրել են, ոչ այս կենդանիները, դա ուրեմն ամենաթողության և կորուպցիոն դրսևորում է, որը ցավոք սրտի գոյություն ունի այստեղ, այս շրջանում, կապված կոնկրետ պաշտոնյաների հետ, որը մենք հիմա արդեն նորոգում ենք, որպեսզի մյուս անգամ այդպեսի բան չլինի, որտեղ մարդիկ գալիս և մեր պահեստավորված արոտները ոչնչացնում են, պայմանավորված ուրեմն համայնքի ղեկավարության հետ, չգիտեմ անունը ինչ տնեմ, ամեն դեպքում կհրապարակենք այդ ամբողջ պատմությունը, և դրա համար մենք ստիպված ենք բարձրացնել այս կենդանիներին այստեղից մոտ մի 2-3 կիլոմետր վերև, որտեղ մեր ամառային արոտներն են, բայց ստիպված մենք հիմա, և այնտեղ շատ ավելի ուշ է հալչելու ձյունը, բայց ստիպված այդ բարձրադիր արոտներից ենք օգտվում,
Գեղատափում ավելի շուտ կհալչի ձյունը, բայց այստեղ չկա ընդհանրապես այլևս ծմերային արոտավայր. Ամբողջը ոչնչացված է. Ասենք վնասարարի նման այդ աստիճան. Հուսով եմ կառավարությունը այս ուրեմն վնասարարությունը եւ ընդհանրապես ամբողջ Հայաստանում արոտավայրերը ոչնչացվում, դեգրադացվում են մեր իսկ Հայաստանի իսկ բնակչության կողմից անհասկանալի երևույթ է ժամանակ կար անտառներն էին ոչնչացվում ժամանակ կար ջուրը իսկ հիմա արդեն արոտները այսինքն այն ազգային հարստությունը որը պետք է պահպանվի այլ ոչ թե ոչնչացվի մենք վերականգնում ենք այդ արոտները բայց ոնց որ ոտքերիցս բռնեն չթողնեն մարդիկ ոչ այդքան հասկացող ես հեռատես մարդիկ կհրապարակենք անպայման հետաքրքիր պատմություն կլինի եւ հույսով եմ դաս նաեւ նման տեղի չինովնիկներ իշխանիկներին այսքանով ուզում եմ այսօր սահմանափակեմ թողնենք մեր կենթայիներին մեր դորպերները գնացին ջուր խմելու եւ եկան թողնելով մեր կենթայիներին իրենց ամտրիքին շնորհակալ եմ ես հետևելու համար խնդրում եմ հետևեք մեր ալիքին հավանեք մեր վիդեոները եւ տարածեք հուսով եմ դա նաեւ կօգնի շատ մարդկանց ովքեր որ հետաքրքրվում են այս ճյուղով գյուղատնտեսությամբ եւ մենք կտեղադրենք շատ ավելի վիդեոներ բոլորը նվիրված վերականգնողական գյուղատնտեսությանը որը մեր երկրի եւ նաեւ աշխարհի ապագան են շնորհակալություն եմ հայտնում այսքանով շնորհակալություն կտեսնվենք